Արցախում պատերազմը շարունակվում է այսօր 17-րդ օրն է։ Մարտի դաշտից եկող նորությունները եւ դրանց վերաբերյալ միջազգային արձագանքները հաջորդիվ մեկ տեսաշարով։ Պաշտպանության բանակը տեղեկացնում է, որ դիշերվա ընթացքում Արցախ-Ադրբեջանական հակամարտության գոտում Կայուն լարված իրավիճակը մնացել է անփոփ։ Առราวոցյան Հարավային Հուսիսային Հուսիսարևելյան եւ Արևելյան ուղություներով Հակառակորդը վերսկսել է հրթիռահրետանային ակտիվ գրակով ուղեկցվող գործողություններ, ճշնամին հատկապես ակտիվ է ճակատային գծի հյուսիսարևելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի գրակը լրացնելու և վերջինիս պլանները ցախողելու համար բոլոր ուղություններում ձեռնարկում են համաժեք գործողություններ, վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Երեք ֆրանսիացի հայաստան է եկել բժիշկների հումանիտար խումբ։ Խումբը կազմված է հայ եւ ֆրանսիացի բժիշկներից։ Կազմակերպողը ֆրանսահայ բժիշկ Լևոն Խաչատրյանն է։ Խմբի կազմում են Վիրաբույժ Ան Մարի Բերժեն, Ռեկոնստրուկտիվ Վիրաբույժ Պատրիկ Կնիպերը, Վիրաբույժ Վնասվածքաբաններ Պիեր Ժիրարը, Միքայել Չափարյանը եւ բժշկի օկնական Մարի Լիսպետին։ Il a mis chirurgien dans les hôpitaux Et donc, euh, chaque fois qu'il y a des demandes, des problèmes, on travaille beaucoup avec eux. Et là, dès qu'on a vu qu'il y avait un conflit, tout de suite et spontanément, on a organisé euh, ce séjour. Euh, Paris est une association une un. Donc, vie, et un groupe de a été créé pour que les gens ne soient pas en train de se faire des problèmes. Ils ont été en train de se faire des problèmes. Ils ont été en train de se faire <t� -PEC> այցելենք եւ փորձենք օգնել ինչով որ կարող ենք Ես ես Արավիրկի մասին իմացա ամսի 28-ի հրավիճան, երբ որ ըը ա սկսվել էր 27-ին բարձրեն հարցակումը եւ ը եւ ընկանաբար ընդամդկերի մեջ, որովհետեւ հարգել էր, որ բանը մեծ Արավիրկի մասին է քան թելոկալ մի ինչ-որ մի իրադարձություն Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը անհանգստացած է, որ Արցախը ադրբեջանական հակամարտության գոտի են տեղափոխվում մերձավոր արևելքից իսլամիստ գրողայիններ։ Աստ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հայտարարության Ռուսաստանի Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն իր Թուրք գործընկեր Հուլուսի Ակարի հետ ունեցած հեռախոսազրույցի ժամանակ այս մասին տեղեկացրել է նրան։ Աստ Ռուսաստանի Պաշտպանության նախարարության տարածած հայտարարության Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն իր իրավասության շրջանակներով ակտիվ մասնակցություն է ունենում ռուսաստանի դաշնության լեռնային Ղարաբաղում իրավիճակի հնարավորինս շուտ կայունացման, նախաձեռնությունների իրականացմանը։ ԵԱԿՄԻՍԿԻ խմբի համանախագահները հայտարություն են տարածել, որում կոչ են անում երկու կողմերին իրականացնել հումանիտար հրադադարը։ Եկամ իսկի խամի համանախագահները Իգոր Պոպովը Ռուսաստանի Դաշնությունից Ստեփան Վիսկոնտին Ֆրանսիա եւ Էնդրյու Շեֆերը Ամերիկայի միջազգալ նահանգներից այսօր տարածեցին հետեւյալ հայտարարությունը Համանախագահները տագնապով նշում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում Շարունակվող բռնությունները։ Համանախագահները կոչենանում Ադրբեջանի նախագահ Իհ람 Ալիևին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին անհապաղ քայլեր ձեռնարկել հոկտեմբերի 10-ի Մոսկվայի հայտարարության համաձայն կողմերի պարտավորություններն ամբողջությամ կատարելու ուղղությամբ։ Տարածաշրջանի համար աղետալի հետևանքները կանխելու համար Համանախագահները կը քննում են, որ քաղաքացիական անձանց շրջանում զոհերն անընդունելի են ցանկացած параդայում։ Համանախագահները կողմերին կոչ են անում անհապաղ իրականացնել հումանիտար հրադադարը, թույլ տալով վերադարձնել աճումները ռազմագերիներին եւ կալանավորվացներին եւ դիմում են կողմերին անհապաղ համաձայնության գալ հրադադարի մեխանիզմի շուրջ։ Հայաստանի արտգործնախարար Զոհրապ Մնացականյանի եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ զրույցներից հետո համանախագահները կողմերի հետ աշխատում են Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացի բովանդակային հարցերի շուրջ բանակցային լուսման հասնելու համար։ Ամերիկայի միջազգային հանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն եւս անդրադարձել է Հրադադարին Թվիտերյան իր էջում պետք է արտուղարն Ադրբեջանի և Հայաստանի կոչ արել իրականացնել իրենց կողմից ստանդզնած سپورټավորությունները։ Ամերիկայի միջազգանահագները կոչ են անում Ադրբեջանի և Հայաստանի իրականացնել իրենց կողմից ստանդզնած բարտավարությունները հրադադարի վերաբերյալ, ինչպես համաձայնեցվել է եւ դատարեսնել Ղազախական տարածքների ធីրախավորումը։ Ինչպես իսկ են Գյանջան եւ Ստեփանակերթը՝ «Մենք ցավում ենք մարդկային կյանքի կորստի համար եւ հավատարիմ ենք մնում խաղաղ կարգավորմանը», գրել է Ամերիկայի պետքարտուղարը։ Այս բաժի համար այս կանը՝ Փարք եւ Հաղթանակ հայոց բանակին։